Բարև ձեզ։ Իրան-Ադրբեջան հարաբերությունները շարունակում են լարվել, ինչը դրսևորվում է եւ դիվանագիտական, եւ քաղաքական, եւ տեղեկատվական հարթություններում։ Այսօր կխոսենք այն մասին, թե տարածաշրջանում աճող լարվածությունը ինչ ռիսկեր ունի Հայաստանի համար եւ ինչպես է Ադրբեջանը փորձում շահարկել Հայաստան-Իրան բարիդրացիական հարաբերությունները այդ համատեքստում։ Ադրբեջանի արտգործնախարարի մարտի վերջին Թել Ավիվ կատարած այցից հետո Իրանի արտգործնախարարությունը բացատրություններ էր պահանջել ադրբեջանական կողմից Բայրամովի եւ Իսրայելի արտգործնախարար Ալի Քոհենի համատեղ ասուլիսի ժամանակ հնչած հակաիրանական հայտարարությունների վերաբերյալ։ Հիշեցնենք, որ իսրայելական կողմը փաստացի առաջարկել էր հակաիրանական ճակատ ձևավորել մեր տարածաշրջանում, Ադրբեջանն էլ որևէ առարկություն չէր ներկայացրել։ Իրանական կողմի մտահոգություններին ի պատասխան Ադրբեջանի ԱԳՆ-ն իր հայտարարության մեջ որոշել էր թիրախավորել Հայաստան-Իրան հարաբերությունները։ Հայտարարության մեջ մասնավորապես նշված էր. Իրանի կողմից վերջին շրջանում հայտարարություններ են հնչում ընդդեմ Ադրբեջանի։ Որպես օրինակ կարելի է բերել Ադրբեջանի սահմանների երկայնքով Իրանի զորավարժությունների անցկացումը, սահմանի վրայով ռազմական թռիչքների իրականացումը, Իրանում Ադրբեջանի դեսպանատան վրա ահաբեկչական հարձակումը, Միլի Մեջլիսի անդամ Ֆազիլ Մուստաֆայի դեմ ահաբեկչության հետաքննության նախնական վարկածները։ Այսօր իրանահայկական եղբայրությունը սպառնալիք է ողջ տարածաշրջանի համար։ Հայ-իրանական հարաբերությունները Բաքվի անտեղի թիրախավորումը բնավ պատահական չէ։ Ակնհայտ է, որ Բաքուն հստակ քայլեր է ձեռնարկում հայ-իրանական կապերը արևմուտքի աչքում խնդրահարույց ներկայացնելու համար, հաշվի առնելով Իրան-արևմուտք հարաբերություններում առկա խնդիրները։ Վերջերս Ադրբեջանի ՊՆ-ն իր հայտարարության մեջ եւս ընդգծել էր Հայաստան-Իրան հարաբերությունները։ Այսպես, մարտի 30-ին Ադրբեջանի ՊՆ-ն պատասխանել էր Իրանի բանակից համակային զորքերի հրամանատար Քիոմերս Հեյդարիին։ Ադրբեջանի ՊՆ-ն Հեյդարիին մեղադրում էր զրպարտչական հայտարարություններ անելու մեջ։ Իրանական կողմը Հայաստանի նկատմամբ երբևէ վարկաբեկիչ հայտարարություններ չի արել։ Ընդհակառակը, այս շրջանում իրանահայկական եղբայրությունն ամրապնդվեց։ Այսօր ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Հայաստանն աշխարհում ունի երկու գլխավոր դաշնակից, որոնցից մեկը Ֆրանսիան է, մյուսը Իրանը։ Նախ Ադրբեջանի ՊՆ-ն պատասխանել էր Հեյդարիի այն հայտարարությանը, որը հնչել էր անցած տարվա հոկտեմբերին, այսինքն նրանց մոտ կես տարի ժամանակ էր պետք դրան արձագանքելու համար։ Բացի այդ, նորից թիրախավորվում է մեր պետությունը Իրանի եւ Ֆրանսիայի հետ իր հարաբերությունների համար, ինչը մեղմ ասած անհասկանալի է։ Ուշագրավ է, որ այս ֆոնին մամուլում տեղեկատվություն հայտնվեց, որ Ադրբեջանը իսրայելական նոր զինատեսակներ է ձեռք բերում։ Middle East Institute-ի հրապարակած հոդվածում նշվում է. Ակնկալվում է, որ իսրայելական երկու նոր պաշտպանական տեխնոլոգիական ընկերություններ Meteor Aerospace-ը եւ Spear UAV-ը Ադրբեջանի հետ անօդաչու թռչող սարքերի մշակման պայմանագիր կկնքեն արդեն այս տարի կամ 2024 թվականին։ Ռազմական առումով մենք կարող ենք ակնկալել նոր պատվերներ պարեկային նավերի համար։ Հավանական են նաև Լորա եւ Բարակ 8 հրթիռների, ինչպես նաև իսրայելական Iron Dome հոբ համակարգի նոր գնումներ։ Այս զինատեսակները վստահորեն միայն Հայաստանի դեմ չեն ուղղված։ Դրանցից ոմանք նաև ծովում գործողություններ վարելու համար են նախատեսված եւ հեռահար նշանակության զենքեր են։ Դա ցույց է տալիս, որ Ադրբեջանը արդեն միացել է հակաիրանական դաշինքին եւ ամեն ինչ անում է տարածաշրջանում ուժերի բալանսը փոխելու եւ իր կշիռը մեծացնելու համար։ Այդ ֆոնին սադրիչ հայտարարություններով են հանդես գալիս նաև Ադրբեջանի իշխող ուժի падգամավորները։ Ադրբեջանցի падգամավոր Սիավուշ Նովրուզովը հայտարարել էր. Իրանը զորքեր է հավաքել Նախիջևանի տարածքի մոտակայքում եւ մենք պատրաստ ենք պատերազմել այդտեղ։ Ադրբեջանը հիմա 90-ականների Ադրբեջանը չէ։ Այսօր Ադրբեջանը ուժեղ պետություն է, ուժեղ առաջնորդով։ Մենք էլ ունենք բավարար ուժ եւ հզորություն։ Իսկ падգամավոր Ռասիմ Մուսաբեկովն էլ առաջարկել էր թուրքական F-16 կործանիչներ տեղադրել օկուպացված Կովսականում, իրենց բնորոշմամբ ռազմական սադրանքների եւ ահաբեկչական գործողությունների հակված իրանական մոլլաների ռեժիմին զսպելու համար։ Ուշագրավն այն է, որ իրանական կողմը պաշտոնապես չի հայտարարել զորավարժություններ անցկացնելու մասին։ Նման տեղեկատվություն հայտնվել է միայն իրանական տելեգրամյան ալիքներում։ Փաստացի ադրբեջանական կողմը օրեր շարունակ արձագանքում է որևէ հաստատում չստացած տեղեկատվությանը։ Ամփոփելով արձանագրենք, Իրան-Ադրբեջան լարվածությունը գնալով ավելի է խորանում։ Ադրբեջանական կողմը որոշակի ուժային կենտրոնների աջակցություն ստանալու ակնկալիք ունի եւ նպատակ է դրել ցույց տալու, որ Իրանը ահաբեկչական ու վտանգավոր հարևան է։ Այդ ֆոնին մեծանում է Իսրայելից ստացվող ռազմական, քաղաքական ու դիվանագիտական օժանդակությունը։
Փաստացի Բաքուն միտումնավոր լարում է իրադրությունը։ Ադրբեջանական պաշտոնական հաղորդագրություններում հայ-իրանական գործակցությունը ներկայացվում է որպես սպառնալիք տարածաշրջանի համար։ Դրա նպատակն այն է, որ Արևմուտքը ճնշում գործադրի Հայաստանի վրա եւ թույլ չտա գործակցել Իրանի հետ։ Իսկ ներկայումս ադրբեջանական ագրեսիայի գլխավոր զսպիչ ուժը տարածաշրջանում Իրանն է, հատկապես Սյունիքի հանդեպ ադրբեջանական նկրտումների հարցում դրսևորած իր կոշտ դիրքորոշումը։ Կարևոր է, որ Հայաստանում ճիշտ գնահատեն Ադրբեջանից եկող ռիսկերը եւ թույլ չտան սևացնել եւ սխալ լույսի ներքո ներկայացնել հայ-իրանական համագործակցությունը։ Արևմտյան գործընկերների հետ իրենց շփումներում մեր դիվանագետները պետք է նկատի ունենան այս կարևոր հանգամանքը։ Ադրբեջանը իր գործողություններով լուրջ ռիսկեր է ստեղծում ողջ տարածաշրջանի համար։ Ադրբեջանը հարևանների հանդեպ իր տարածքային նկրտումներով եւ ագրեսիվ հռետորաբանությամբ հարավային Կովկասում փաստացի վերածվել է ապակայունացնող գործոնի, ստեղծելով խնդիրներ ոչ միայն Հայաստանի ու Արցախի, այլ նաեւ տարածաշրջանի այլ երկրների համար։ Այսքան այս թողարկման համար։ Մնացեք մեզ հետ, միշտ իմացեք, թե ինչ է մտածում հակառակորդը, ինչպիսի ռիսկեր են ստեղծվում մեր պետության համար եւ ինչպիսի ելքեր կան դրանք հաղթահարելու համար։ Քանզի ինքնիշխան պետության գործառույթը ոչ թե դժվարություններից բողոքելը կամ ելքեր գտնելու անկարողության մասին խոստովանելն է, այլ ունակությունը խելամտորեն դիմագրավելու սպառնալիքներին եւ գտնելու լուծումներ ամենաբարդ իրավիճակներում։